Siriaum teriunețan vecin hi sunt arma araci în hotarana ca întruțiunerii și hanuțiune aitar arme, vor siriațineră barțără activuțiune în suțaberele în dimuțiune pândume, vor ierpri apă stamp ca acnerum, ev Damascos și Micanitara Maserum, Bena Chișner în dimuțian Horurtov, boicotelen întruțiunerea. Zimvați bahumnere caravara ca nujerie, zinial nerimișev, minisca ai toră ce îndatare. Ըստ իրավապահ պաշտպանների տվյալների զոհվել է 14 խաղաղ բնակիչ և 3 զինծառայող, չնայած Սիրիայի իշխանությունն ապահովել էր բազմակուսակցական ընտրություններ, սահմանադրությունից վերացրել էր իշխող կուսակցության բասի մենաշնորը, այնուհանդերձ մակնշել է, որ բռնությունների պայմաններում անցկացված ընտրությունները չեն կարող երկրի համար ապահովել ժողովրդավարական ապագա. Իրանի մեջլիսը որոշել է հետաձգել նախագահ Մահմուդ Ահմադինեջադի իմպիչմենտի քննարկումը։ Խորհրդարանի խոսնակ Ալի Լարիջանին բացատրել, որ այդ որոշումը կապված է ներկա խորհրդարանի լիազորությունների ավարտի հետ։ Անհրաժեշտության դեպքում այդ հարցը կքննարկվի նոր ձևավորված խորհրդարանում, ասել է Լարիջանին։ Նախագահի հրաժարականը պահանջող օրենսդիրները, սակայն, հիաստափված են, նրանք չէին թաքցրել իրենց դժգոհությունը կառավարության տնտեսական ու բյուջետային քաղաքականությունից, որն իրականացվում է արտաքին աշխարհից Իրանի մեկուսացման պայմաններում, ինչպես նաև ազգային տարադրամի կուրսի անկումից և արդյունաբերության կրճատումից։ Նախագահ Ահմադինեջադը մեջլիսում իր 9 խորհրդականների և տեղակալների, 200 պատգամավորների ու լրատվամիջոցների 245 ներկայացուցիչների ներկայությամբ պատասխանել է ներկայացված հարցերին, սակայն չի մեղմել ընդդիմադիրների դժգոհությունը։ Իտալիայում տեխնոկրատները պարտություն են կրում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, այնտեղ քաղաքական մեծ փորձառություն ունեցող գործիչներին փոխարինում են դերասանները։ Հունաստանյան խորհրդարանական ընտրություններում էլ հաղթանակած կուսակցությունը չի վստահվել կոալիցիոն կառավարության ձևավորումը։ Համաեվրոպական ընտրությունների արդյունքներին տեղյակ է Մարիա Մխիթարյանը։ Շաբաթը լրության իսկ իրակին ընտրությունների օր էր Եվրոպայի տարբեր անկյուններում, ընտրում էին ֆրանսիացիները, հույները, սերբերն ու իտալացիները։ Հունաստանի խորհրդարանական ընտրությունների արդյունքները խուճապ են առաջացրել Եվրոգոտում։ Եվրամիության պահանջների, կոշտ տնտեսական քաղաքականության կողմնակիցները բավարարձայներ չեն ստացել խորհրդարանում կառավարություն ձևավորելու համար։ Գրեթե 19% քվեներ ստացած նոր ժողովրդավարներ կուսակցության ղեկավար Անտոնիս Սամարասը հրաժարվել է շարունակել բանակցությունները այդ խնդրի վերաբերյալ։ Նոր ժողովրդավարների աջակից սոցիալիստները պասոք կուսակցությունը հավաքել է ձայների 13%-ը, ինչը հնարավորություն չի տալիս անտեսել երրորդ ուժի աջակցությունը։ Մինչդեռ երկրորդ տեղում հայտնված ձախ ծայրահեղական Սիրիզան կտրականապես հրաժարվել է մասնակցել կառավարության ձևավորմանը։ Խորհրդարան անցած 7 կուսակցությունից 5-ը դեմ է կոշտ տնտեսական քաղաքականությանը, ինչն էլ ստիպել է երկրի նախագահային կառավարության ձևավորումը հանձնարել հենց Սիրիզայի ղեկավարին։ Եվրոպան անակնկալները սպասում նաև Ֆրանսիայի նոր ընտիր սոցիալիստ նախագահից, որին փորձում է հնարավորինս շուտ ընդգրկել միջազգային քաղաքականության մեջ։ Եվրահանձնաժողովի նախագահ Մանուել Բարոզուն խնդրել է Օլանդին արագացնել Բրյուսել ժամանումը և սկսել համատեղ աշխատանքը ու պատրաստ լինել հունիսին կայանալիք Եվրամիության գագաթնաժողովին։ Հետևելով իր նախորդի օրինակին, Օլանդը նախատեսել է մայիսի 15-ին նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո նախ մեկնել Գերմանիա, այնուհետև Միացյալ Նահանգներ, որտեղ նա կմասնակցի 2 մեծ ութնյակի ու ՆԱՏՕ-ի գագաթնաժողովներին։ Իսկ մինչև հրաժեշտ տալ Ֆրանսիայի արդեն հեռացող նախագահ Նիկոլաս Սարկոզին Օլանդին հրավիրել է մասնակցել 2-րդ համաշխարհային պատերազմի ավարտի 67-րդ տարեդարձի տոնակատարությանը։ Հույներն ու ֆրանսիացիները, սակայն, միակը չեն, որ քվեարկել են կոշտ տնտեսական քաղաքականության դեմ։ Նրանց շարքերը համալրել են իտալացիները, տեղական մարմինների ընտրություններում տեխնոկրատ վարչապետ Մարիո Մոնտի կողմնակիցները պարտություն են կրում։ Պարմայում և Ջենովայում հաղթել է կատակերգակ դերասան Բեպե Գրիլոյի ղեկավարած 5 աստղ կուսակցությունը, որը դեմ է Մոնտիի քաղաքականությանը։ Նա առաջարկում է Իտալիան դուրս բերել Եվրոգոտուց և ձգելու փոխարեն թուլացնել գոտիները։ Մոնտիի կողմնակիցներն իհարկե չեն հուսահատվում և չեն պատրաստվում հանձնվել։ Իսկ վերլուծաբանները ենթադրում են, որ Ֆրանսիայում Նիկոլաս Սարկոզիի պարտությունից հետո կջերմանան Գերմանիայի ու Իտալիայի հարաբերությունները։ Լրագրողներն արդեն միությունը կոչել են Մերկոնտի։ Մարիամ Խիտարյան, Առաջին լրատվական։ Եվ վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ վաղը Արցախում կկայանան հսկայածավալ միջոցառումներ Մայիսյան Եռատոնի կապակցությամբ, կկազմակերպվի զորահանդես նվիրված հաղթանակի տոնին, Պաշտպանության բանակի և Շուշի ազատագրման 20-րդ տարեդարձին։ Զորահանդեսի շարունակությունը կլինի բանակի մարտական ուղին և առօրյան պատկերող լուսանկարների ու սպառազինության ցուցահանդեսը։ Երեկոյան կկայանա տոնական համերգ Շահումյանի անվան մարզադաշտում, համերգի ընթացքում կլինի տոնական հրավառություն։ Զորահանդեսի ժամանակ ցուցադրվելու է Պաշտպանության բանակի մարտական պատրաստվածությունը։ Ներգրաված զորքերն ու զորատեսակները պատրաստ են բարձր մակարդակի զորահանդես անցկացնել։ Զորահանդեսին կարելի է հետևել Հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում 10:30-ից։
Ելերազան բյուրն սպարվեց, ձեզ հետ Աբրահամ Գասպարյաններ, բարին ձեզ։